Այսօրվան ուրեմն նյութը պիտի լա երազի մասին խորհրդածություններ կատարել։ Բավական հետաքրքրական նյութ է, որ ցավոք իսկ քիչ տեղեկություններ ունենք եւ բացատրություններ, եւ երբեմն անուղագի քիրքերու գտիմենք, անցերու գտիմենք բարեկամներու, որբեսի գիտանք մեր երազին իրականությունը, թե ինչ նշան ունի անիգա։ Ուրեմն ես պիտի փորձեմ իմ խորհրդածություններով նախընտանուր երազի մասին պատկերացումը կատարել, հետո երազներու հոգևոր բացատրությունը դալ։ Երազները ըստ մեր եկեղեցու հայրերու դեսության ինչպես անուն կվերլուծեն, ինչու մեր երազները կգրտնվին, և եթե կգրտնվին, կնշանակե, որ խորհրդանիշներ ունին մեզի, պատկաններ ունին փոխանցելու, որովհետև հաճախ լսած ենք, որ երազը իրականություն չէ, աստվածաշունչին հետ որքան առնչություն ունի, աստված արդյոք մեզի երազով կխոսի, ինչպես կստեղծվի երազը, ինչ կնշանակե երազը, երբ կգրտնվի, և երազին հետ ինչ նաև փախտադական եզրգը տեսիլքին համեմատությունը երազին հետը։ Երազը և տեսիլքը նույն բաներն են։ Ուրեմն երազը ինքը ընդհանրապես մարդկային մեր կյանքին մեջը հանգիստի բահում կսկսի ստեղծվել, և այդ հանգիստը, երբ որ մարմինը կհանցնվի քունին, այդ քունի ընթացքի մեջը, գիտեք, քունը իր բաժանումները ունի նաև, գա ձանր բաժինը և գա թեթև բաժինը, և մենք հարյուրավոր երազներ կտեսնենք, բայց կհիշենք, երբ մենք վերհիշենք, երբ որ արթնանք կամ մեր վերջին երազները։ Հետևաբար քունի մեջ կաղապարներու, սկացումներու, պատկերներու, պատկերացումներու, հիշողության և հիշադակներու գրնամսել հաջորդականություն մնե։ Հստակ չէ անշուշտ անոր փոխանցագությունը և նպատակը և նշանակությունը։ Երբեմն այնպիսի երազներ կտեսնենք ահրելի, անդրամապանական, և մեզի կհավատացնե այդ բոլորը, երբ որ ենթակի տակիցը մեզի պատմություն կպատմե։ Անշուշտ գիտություններ կան, հոգեբաններեն սկսյալ, ուսումնասիրած են, տարեր շարունակ, մանավանդ փիլիսոփայական դրություններ, նաև գիտնականներ, թե երազին իսկությունը ինչ բանի մեջ կգայանա։ Անշուշտ երազին ընդհանրապես ճանապարհը ենթակի դագիցն է։ Մարդ առրածը իր հոգեմտավոր գարույցի մեջ ունի գիտակցական բաժին մը արթուն վիճակին մեջ, որ կդրամապանե, կխոսի, կվերլուծե, կթադե, կհագագշե, և կա նաև ենթակի դագիցը, որ աշխարհ մնե, որում մեջ աստվազային նաև զորություն կա, խիղճ կա, անցյալ կա, փորձառություն կա։ Ընդհանրապես ուրեմն անքիտագիցին, ավելի ճիշտ ենթակիտագիցին հետ հաղորդության մեկ ճանապարհ մնե։ Ընդհանրապես երազները բաժնված են ուսումնասիրողներուն կողմէ չորս տեսակի։ Առաջին տեսակը, մենք մեր երազներուն մեջը երբեմն վախ աստող պատկերներ կտեսնենք, վախ առաջացնող, և անիկա մեզի ահ կստեղծե և զարհուրանք կուտա։ Երկրորդ տեսակի երազը ուզումնախարն երազն է, որ ուզական մեկ երևույթ մը մեր աչքին առջև կբարձվի երևակայությանը մեջը, անիկա կգրնա կենդանական աշխարհը լալ, կամ կգրնա նաև մարդկային աշխարհեն մեզի տրամադրվի։ Երրորդ տեսակը գախարդական տեսակն է, որ դարձյալ մեզի մտածել կուտա, և մենք ընդհանրապես հերու պետք է կենանք, բոլոր տեսակի կուշակություններն և գախարդական առարկներն։ Եվ չորրորդ տեսակը նաև արգածային, որ միշտ վնաս կբերվի, երբեմն կմահանանք, երբեմն կհիվանդանանք, երբեմն կսպաննենք, երբեմն կսպաննվինք։ Հետևաբար, երբ այս չորս տեսակի երազներում մասին սկսինք խոսիլ, առաջին հերթին պիտի սկսինք մտածել, որ երազը իրական չէ,
ուրիշներ բիդիեսեն չէ երազը իրագան է։ Անոր համար քիչ հետ կը բիդի փորձենք գիտնալու համար, որ իրագանություն գա, քանի դոգոսով կարելի է ասել իրագան է, կամ քանի դոգոսով կարելի է ասել, որ իրագան չէ։ Անշուշտ վարգազները շատ են, եւ ամեն մեկ դեսություն, ամեն մեկ գիտություն իր ասելիք ունի երազի մեջը։